Աղվեսի ձայն Մորզեի այբուբենով, սակայն ոչ աղվեսը, ոչ էլ ձայնն իրական չեն։ Աղվեսն այստեղ այսպիսի տեսք ունի։ Սա ռադիոսպորտ է, որը հաճախ անվանում են շախմատ վազքուղու վրա։ Աղվեսաբորսում հաջողելու համար լավ մարզավիճակում պետք է լինի ոչ միայն մարմինը, այլև միտքը։ Տանում պահում ենք, բայց քարտեզներով պիտի գնան գտնեն։ Մի բան պատմեմ, որը որ շատ հետաքրքիր, դեռ 70-ական թվականներին էր, 50-55 հոգի մարդ էին, լրիվ ստարտ են եկել։ Մեկ էլ մի հատ բան կանգնեց, ոստիկանության ավտո եկավ, ասում է, «Ես ի՞նչ եք անում»։ Ասում եմ, «Ոնց ի՞նչ ենք անում»։ Ասում է, «Մենք աղվես շատ ունենք, ընկել եք մեր աղվեսների հետևից»։ Ասում եմ, «Ի՞նչ ա եղել»։ Բա ասում է, «Ձեր տղերքը սաղ առել են, ես իմ ինչերը ընկել են աղվեսների հետևից, սաղ այս կոմ են կոմ»։ Ասում եմ, «Բա մեր սպորտմենները հիմա որ են, սաղ ոստիկանությունում են»։ Այս սցենարից խուսափելու համար, այսպես ասած, հին աղվեսը գնդապետ Խաչատրյանը նորելուկ որսորդներին բացատրում է խաղի կանոնները։ Աղվեսը հաղորդիչն է, մարզաձևի նպատակը հակառակորդի հաղորդիչի հայտնաբերումն ու վնասազերծումն է։ Մասնակցին տրվում է տեղանքի քարտեզ և կողմնացույց։ Որսորդը դնում է ականջակալները և միացնում ընդունիչը։ Յուրաքանչյուր աղվես 1 րոպե հուշում է իր գտնվելու վայրը, 5 րոպե լռում։ Հրաջ, ես չեմ իմանում, դու պիտի լսես, իմ մոտ չկա։ Եղավ, հիմա գնում ենք այնտեղով, որ իրանք չհասկանան, թե ուր ենք դրել, էլի։ Դեռ խորհրդային տարիներին մեր հանրապետության դոսաֆը խորհրդային բանակի համար բարձրակարգ կապավորներ էր պատրաստում։ Հանրային ռադիոն իր 95-ամյակի առիթով փորձում է վերականգնել աղվեսաբորսի հայկական ավանդույթները։ Սա հատկապես այս պայմաններում գերանհրաժեշտ է։ Ես վստահ եմ, որ մի երկրում, որտեղ երեխաները 9-10 տարեկան դպրոցական չեն խաղում աղվեսավորս և ռադիոտեխնիկական այլ մարզաձևերը, այդ երկրի կյանքում ու երբեք բայրակտար չի արտադրի, որովհետև այդ էկոհամակարգը, այդ միջավայրը ինքը հենց այսպիսի մարզաձևերով է առաջանում։ Որսը սկսված է, խաղում են բոլորը բոլորի դեմ, 3 աղվես, 8 որսորդ։ Որսորդները գնում են ձայնային ազդանշանի հետևից։ Մրցավարները ֆիքսում են յուրաքանչյուր մասնակցի մեկնարկի և վերադարձի ժամանակը։ Կհաղթի նա, ով ամենակարճ ժամանակում կգտնի 3 աղվեսներին և կհասնի վերջնակետ։ Ես տեղանքի քարտի վրա ես պամեմ իզ մոտ, հա, հավանասին գտնելով, հավասը տասեմ, առաջին տարսած տեք, քարտիզից վրա գծում եմ, 15 աստիճան, միասից ուղիղ գիծեմ տանում։ Գնաց, ես իմ հատման կետը դուրս է գալի, որ առաջինն է, նեկա, որ ես մոտիկանում եմ, ինքը շատ ուժեղ խժում է։ Նայք, հիմա լսեք, նայք, ինքը հենց հիմա ես աշխատում, քանի որ ես արդեն տեղը մոտարպես նշել էի քարտեզով, դրա համար ինձ հեշտ եղավ, ես իրա հետ եկա, մինչև իրա մոտ մոտիկացա, վազեցի, հենց ինքը աշխատեց, ես իրան բռնեցի։ Հակառակորդի կապի միջոցը երրորդը։ Խարդախություն անելու տարբերակ այս խաղում էլ կա։ Օրինակ, տեղանքի կողմնորոշումից կաղող, սակայն վազքով փայլող մասնակիցը կարող է ճիշտ ռազմավարություն ընտրած մասնակցի, այսպես ասած, պոչին նստել, իսկ վերջում վազքի շնորհիվ գերազանցել նրան ու ավելի կարճ ժամանակում տեղ հասնել։ Դուք ժյուրին եք։ Ես անդամներից մեկն եմ։ Խարդախություն անելու հնարավորություն չկա։ Դե չկա, իհարկե չկա։ Որ իմ դեպքում թիրախի տեղ են փոխել, այսինքն սա արդեն ուրիշ մարզաձև է, սա աղվեսավոր չի, սա դա կապավորների լեզվով ռադիոխաղ է, քիչ էր մնում դեռ մեջը ազդականչն էլ փոխեին ուրիշ լեզվով։ Արժի, արդարա, փորձեք։ Ադրենալինն է տալիս, որ դու այդ վազքի ընթացքում կարողանում ես հասնես քո ուզածին։ Դժվար է նա, որ պետքա անթաց սպասես, որ ազդանշանը լսես։ Ո՞ն է առաջինը։ Չեմ գիտե։ Միակ Պարքեվացրվում է Տաթև Մխիթարյանը։ Ակնակրատն է, իտրի ռազը։ Ուրա, ուրա, ուրա։